պարագայում Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները դատավոր Ժորա Չիչոյանին չեն ճնշում։ Չի ճնշում, որովհետև ես դա ընկալում եմ որպես քաղաքական հայտարարություն, ոչ թե ինչ-որ այլ կերպ հրահանգ, որ կարող է ինչ-որ այդ գործով նման ինչ-որ ցանկալի որոշում կայացնել։ Շատ լավ, պարոն, ներողություն, պարոն Չիչոյան, երեկ Փաշինյան լրագրողներից ասում էր, գնացեք պարզեք դատավորներից ով ում փեսան է, ով ում հարսն է, հիմա դուք ում փեսան եք։ Կապ չունի դատական իշխանության հետ։ Ձեր հորեղբայրը, բայց դատախազ է, այսինքն Չէ, հորեղբայրս չի դատախազ։ Ձեր հայրիկը դատախազ է, հորեղբայրը դատավոր։ Այսինքն ինչ որ համակարգում, հա, կարծես թե հայր, որդի, այս կապը Այս կապն է օգնել պարոն Չիչոյանին դառնալ Փաշինյանը նաև շեշտում է այս կապը։ Դատախազ ինչ-որ ձև կարող է օգնել դատավորին նախ դատավոր դառնալ, հետո նաև դատային նախագահ դառնալ, գործառույթները լրիվ տարբեր են։ Պարոն Չիչոյան, ձեր ընտրությունը բավականին ուշագրավ հանգամանքներում է տեղի ունեցել, դա ակնհայտ էր։ Նախագահը չէր ստորագրել, հետո եկան ԲԴԽ, ըստ էության ԲԴԽ-ն ստորագրեց, բավականին ուշագրավ հանգամանքներում եք դուք դատարանի դատավոր դարձել եւ այս հանգամանքները ըստ էության եւ հանրության եւ լրագրողների մոտ կասկածի տեղիք է տալիս, ինչպես երիտասարդ անձնավորությունը, որին նախագահը բարեվարքության մասով բան էր նկատել, չստորագրեց, եկան ԲԴԽ-ն շատ հանգիստ ձևով ստորագրեց, անցավ եւ արդյունքում հետագայում լինելով ԱԱԾ, նաեւ դուք չեք հերքել, ԱԱԾ տնօրենի ընկերը նշանակվեցիք Երևան քաղաքի դատարանի նախագահ։ Ես ձեզ առաջարկում եմ ծանոթանալ Բարձրագույն դատական խորհրդի նմանատիպ որոշումներին, հավատացնում ձեզ, որ իմ դեպքը եզակին չի, էլի դատավորներ եղել են, որ խորհրդի արձանագրությամբ են նշանակվել, ընդ որում ոչ թե խորհրդի որոշմամբ, ընդամենը խորհուրդը արձանագրում է, որ դատական օրենսգիրք սահմանադրական օրենքի իմաստով դատավորի հրամանագիրը համարվում է ստորագրված, այնպես չէ որ խորհուրդը որոշել է նշանակել կամ չնշանակել, այլ ելք չուներ խորհուրդը, քան նման արձանագրում անելը, դա է խնդիրը։ Օրենսդրական կարգը շատ հստակ է։ Երբ Փաշինյանը դատական համակարգի այսպես որակումներ է տալիս, չի հեղինակազրկում այդ հայտարարություններով։ Ես էլ եմ նշում, չպետք է դատական իշխանության հեղինակությունը, հեղինակության բարձր ցածր լինելը կապեք քաղաքական։